Բարևձեզ, ես Նարեզա Լինյանն եմ, այսօր ձեզ համար պատմելու եմ կարմիր գլխարկը։ Լինում է, չի լինում, մի աղջիկ է լինում, մայրիկը նրած ընձյան օրը նրան մի գլխարկ նվիրեց, աղջկան այդ գլխարկը այնքան էր սազում, որ նրան ասում են կարմիր գլխարկ։ Մի օր մայրիկը նրան ասաց. Կարմիր գլխարկ տատիկը հիվանդացել է, գնա տատիկիդ մոտ, բայց տես չվախենաս, տատիկը խոր անտառում է ապրում, զգուշկեղն ես գայլերից։ Ես կարմիր գլխարկը կարկանդակներով ճանապարհ է ընկնում, գնում հանդիպում է գայլին, գայլը ասում է, այդ ուր ես գնում կարմիր գլխարկ։ Կարմիր գլխարկը ասում է, գնում եմ տատիկիս տուն, գայլը ասում է, իսկ որտեղ է տատիկի տունը, անտառի այ են խոշքում։ Եվ գայլը կարմիր գլխարկին խաբում է, ասում է, դու կար ճանապարով գնա, իսկ ես երկար։ Եվ գնում, գայլը կարմիր գլխարկին խաբեց, գայլը երկար ճանապարով գնաց, իսկ կարմիր գլխարկը երկար, գնաց, կարմիր գլխարկը ծաղիկները հավաքելով, երկելով գնում էր, գայլը հասավ տատիկի տուն, ասա, ով է տուկ-տուկ, ով է այստեղ, տատիկը ասում է, պարանը քաշիր, դուրը կբացվի, գայլը պարանը քաշում է, դուրը բացվում է և ներս է մտնում, տատիկին ուտում է, հետո հագնում է նրա գոգնոցը և գիշերանոց, և պարկում է տեղի վրա։ Հետո կարմիր գլխարկը գալիս է, ասում է, տուկ-տուկ, ով կա այստեղ, գայլը ասում է, պարանը քաշիր, դուրը կբացվի, պարանը քաշում է, դուրը բացվում է, և գայլը կարմիր գլխարկին ուտում է, և կարկանդակները, նստում է և ասում է, տատիկ ջան, տատիկ, ինչու այսքան մեծ աչքեր ունես, գայլը ասում է, որ քեզ լավ նայե, կարմիր գլխարկը ասում է, իսկ ինչու այսքան մեծ ականջներ ունես, գայլը ասում է, որ քեզ լավ լսեմ, կարմիր գլխարկը ասում է, իսկ ինչու այսքան մեծ բերան ունես, որ քեզ լավ ուտեմ, ու ուտում է, հետո որ սորդները գայլի տնկտան հոցը լսում են և գալիս են, գայլին փորը գրաղում են, դուս է գալիս տատիկը, կարմիր գլխարկը և կարկանդակները, գայլը կուլ էր տվե ուղակի և տատիկի հետ կարմիր գլխարկը կարկանդակները ուտում են և լավ ժամանակն անցկացնում, երկնքից թափվում է երեք խնձոր, մեկը լսողին, մեկը պատմողին, մեկն է բոլոր մանուկներին։ Ստեսություն։